հաճախնիկ չէ, որ Սիրիայում պատերազմը տևում է արդեն 5-րդ տարին, և այդ տոկոն ժողովուրդը դիմակայում է երբևէ ստեղծված ամենահակամարտկային ուժերից մեկին. Պատճառներին մեջ ես չեմ ուզում խորանալ, պատճառները հավանաբար լրագրողներն ինքնին ավելի լավ գիտեն. Եվ դժբախտաբար մերձավոր և միջին արևելքի մեր ամենակենսունակ հայ համայնքներից մեկը հայտնվեց ծանր հարվածների տակ, և շուրջ 250,000 հայությունից այսօր այնտեղ բնակվում է լավագույն լավատեսական հաշվարկներով շուրջ 20,000 հայ։ Օգոստոս-սեպտեմբեր ամիսներին առավել մեծ սրուններ տեղի ունեցան պատերազմական իրադարձությունների մեջ, և մեր զոհերի թիվը վերջին 5-ին, եթե գումարում ենք օգոստոսի զոհերին, 8 զոհ ունենք հայ համայնքից դժբախտաբար, 11 վիրավոր, և շարունակում են հատկապես թիրախ հանդիսանալ Դաիշի կամ Իլիպի անջատողականների կողմից հայկական թաղամասերը. Պատճառները կարծում եմ հասկանալի, ոչ միայն քրիստոնյա լինելն է, այլև այն բարեկարգ կամ լավ վիճակը, որում գտնվում էր Սիրիայի հատկապես Ալեպի այդ երկու գտնում էին այդ երկու թաղամասեր։ Վիճակը այսօր շատ ավելի ծանր է, և կառավարությունը մասնավորապես վերջին մի քանի օրերին անում է հնարավոր ամեն ինչ օգնություն կազմակերպելու համար։ Ամենօրյա կապ կա Ալեպում մեր հիպատոսարանի հետ, ամենօրյա կապ կա պարոն Ռեյսյանի հետ, որը հրավիրված էր Հայաստան միջոցառումների, չկարողացավ գալ, գտնվում է ներկայումս Ալեպում։ Լրատվամիջոցներին քաչ հայտնի է, որ 3 առաջին օգնության ինքնաթիռը թռավ նախարարագայի հովանավորությամբ և ռուսների օգնությամբ իր 76-ով 26 տոննա սննդամթերք, 20 տոննա ներողություն տեղափոխվեց Լաթակիա, այնտեղից ռուսական զորքի զգողությամբ կտեղափոխվի Ալեպ։ Այսօր վատթարագին դեպքում վաղը կթռչի 3-րդ ինքնաթիռը նույն ուրեմն բերով, էլի հիմնական խնդիրը սննդամթերքին է վերաբերում և ջրին առաքում ենք, և օգնությունը կարծում եմ նախագահի հանձնարարությունը հայտնի է, պիտի գրի այսպես համակարգված բնույթ։ Այնքան էլ ուղիղ կամ հեշտ չէ Սիրիա հայերի տեղափոխման կազմակերպումը Հայաստան։ Ամենահեշտը մեզ համար Հայաստանում նրանց օգնություն կազմակերպելն է, քան Սիրիա։ Բայց Սիրիայի հանրապետության քաղաքացի հանդիսացող հայերը ունեն բազմաթիվ պարտականություններ նույն այդ պետության հանդեպ։ Նրանք ունեն և զինապարտության նկատմամբ պարտականություններ, և բանկային ինչ-ինչ խնդիրներ ունեն, և նման բազմաթիվ խնդիրներ։ Ամենից առաջ մարդը ինքը պիտի ցանկանա գալ։ Ես գիտեմ, որ Մամուլին հայտնի են Գալստյանի, հայտնի դիմումը այդ տիկնոջ, որը փորձում է գալ Հայաստան, բայց Հայաստան հենց այնպես գալ չեմ կարծում, թե պիտի գնան այնտեղից վերցնեն, բերեն, որը բավականին լուրջ տարաձայնությունների տեղի կտա արդեն երկու պետությունների միջև։ Մենք ունենք պաշտոնական ներկայացություն Սիրիայում, դա մեր հյուպատոսարանն է, որին պիտի դիմեն մեր հայրենակիցները, և որի իմաստով մենք նրանց բազմիցս տեղեկացրել ենք։ Նրանք կարող են, եթե հյուպատոսարանին չեն դիմում, դիմեն պարոն Ռեյսյանին, որը համակարգողն է այդ շտապօգնության ուժերի, որը խնդրում եմ չհասկանալ այսօրվա մեր հասկացությամբ շտապօգնություն, դրանք կառույցներ են, որոնք հնարավոր բոլոր միջոցներով աշխատում են աղետի մեջ հայտնված մեր հայրենակիցներին օգտակար լինել, և դա զուտ բուժօգնություն չի։ Նաև տեղավորելու խնդիր է, նաև նրանց անվտանգություն ապահովելու խնդիր է, նաև նրանց բնակարաններից տեղահանելու խնդիր է, և այլն։ Եթե որևէ Սիրիայի կարող է վկայել, որ ինքը դիմել է այդ հնարավոր պաշտոնական աղբյուրներին և միջոցներին, և քայլեր չեն ձեռնարկվել մեր կառավարության կողմից, ես պատրաստ եմ իմ ամեն բառի համար պատասխան տալու։ Իրենք պիտի ցանկանան, մարդը ունի ազատ տեղաշարժման իրավունք։ 20,000-ից ավելի սիրիահայեր եկան Հայաստան հայտնի դեպքերի առիթով, այդ 20,000-ից 13,000-ը այսօր ունեն քաղաքացիություն, նրանց աշակերտների ուսումնական խնդիրները լուծվել են, ուսանողների վարձավճարների խնդիրները լուծվել են, իրավական խնդիրները լուծվել են, առողջապահական խնդիրները լուծվել են, այդ ամենը համակարգել է մեր նախարարությունը։
Այսօր մենք չունենք այն լծակները, որով պիտի կարողանանք վերցնել բերել։ Եթե նրանք ցանկանան եւ դիմեն պատկան մարմիններին, անպայման օգնություն կստանան եւ կտեղափոխվեն Հայաստան, կասկած չունենան։ Նաեւ այսպիսի մտահոգություն կա, որ Հայաստանը վիճակը այնքան վատ է, որ գերադասում են մնալ այնտեղ եւ հետաքրքրության ենթարկվել կանգան Հայաստան։ Ես չեմ կարծում այդքան ծայրահեղ է դրված խնդիրը։ Դուք ինչ եք կարծում, պատերազմական իրավիճակում ամենօր արյուն տվող մարդը ավելի լավ վիճակ կհամարի պատերազմական իրավիճակում ապրելը, թե մի քիչ սոցիալական խնդիրներին դիմակայելով ապրի Հայաստանում։ 2015 թվականից առ այսօր հալեպ կազմակերպության ջանքերով ձեռք են բերվել, հավաքագրվել են թվով ավելի քան 350 տոմսերի գումարներ, յուրաքանչյուր գումարը ամբողջական տոմսի ներառյալ նաև որոշակի ծախսեր արժեքն 500 ԱՄՆ դոլար է։ Այսօրվա դրությամբ այս ծրագրի շրջանակում 250 սիրիահայեր տեղափոխվել են Հայաստան, թվով 100-ն են մինչև նոյեմբեր տեղափոխվել։ Իսկ այս վերջին օրերի զարգացումները կապված բողոքի չափերի հետ։ Բավականաչափ։ Դիմել են ու դիմումները անընդհատ իրենք ուժի մեջ են, ըստ առաջնահերթության, ըստ հապշտապության, որովհետև բազմաթիվ ընտանիքներ կորցրել են իրենց տները, որոշակի մարդիկ ձեռք են բերել վնասվածքներ, այս ամենը հաշվի առնելով մինչև նոյեմբերի սկիզբ 100 սիրահայեր կտեղափոխվեն։ Այսինքն ուզում են գալ, բայց հնարավորություն չունեն։ Այո, հիմնական խնդիրը սա է, որ ցանկանում են գալ, բայց չունեն ֆինանսական միջոցներ ձեռք բերելու մեկ ուղղությամբ տոմս դեպի Հայաստան։ Եվ այս արդիվ հալեպ կազմակերպությունը այստեղ կարևոր է նշել, որ անհատ բարերարների միջոցով եւ Թեքսասի Հյուստոն քաղաքի հայ առաքելական եկեղեցու ծխական խորհրդի աջակցությամբ, որը 130 սիրիայի համար ձեռք է բերել, ապահովել այդ գումարը, կարողացել են։ Իսկ դուք չեք խորհուրդ տվել, եթե դուք այս բանը չեք կարող օգնել, դիմել հյուպատոսարանս փորքի նախարարություն կառավարությանը։ Ուղղությունները ամբողջությամբ տրվել են, թեկուզ մարդասիրական օգնություն որտեղից կարելի է ստանալ։ Մենք նաև այստեղ հարկ է նշել, որ աշխատում ենք փորքի նախարարության հետ եւ ցանկացած խնդիր համագործակցաբար կարողանում ենք լուծել, բայց հիմնականում սա է՝ ծուտ ֆինանսական խնդիրների պատճառով ունենալով միջոցներ ձեռք բերելու գոնը մեկ ուղղությամբ տոմս դեպի Հայաստան, Սիրիայից գնալ Լիբանան եւ Լիբանանից տեղափոխվել Հայաստան, սա է։ Ինչու հակասություն կա։ Երկու հազար տասնիկը ծանր գյուղեր ամ օգոստոս սեպտեմբեր ամսները 30-ից ավել դիմումներ։ Դուք 100-ին եք որոշ, 100-ին կարող եք ապահովել, հա, ես ինչքան հասկացա։ Ինչքան դիմում եք ստացել, ինչքանին է հնարավոր ապահովել միակողմանի տոմսով։ Երկու ամսվա ընթացքում, թե այս օրերի մասին է խոսքը, ստերացումների մասին։ Տեսեք, 100-ի համար որ ձեռք է բերվել տոմսերը, այդ 100-ի մեջ նաև մտնում է 30-ը։ Երկու ամսվա ընթացքում դիմել են 30, բայց դուք 100-ին կբերեք։ Այո, որովհետև մինչ այդ եղել է 600 դիմումատրեր։ Մինչ այդ երբ ո՞ր ժամանակ 2015 թվականից, երբ 2015 թվականից հայկական թաղամասերի մեծատիպ ռմբակորտություններ գրանցվեցին, այդ ընթացքում բազմաթիվ սիրիահայեր, ովքեր որ բնակվում են Հայաստանում, գիտեն հալեպ հայնացական բարեսիական կազմակերպության մասին, քանի որ մեզ մոտ գրանցված են թվով 5615 սիրիահայեր, մեզ մոտ գրանցված են եւ բար վերաբար տարվակի տվածքով ստանում են մարդասիրական օգնություն։ Այս սիրիահայերը դիմեցին, որպեսզի իրենց օգնենք իրենց հարազատներին զուտ ֆինանսական աջակցություն ցուցաբերել եւ գոնե ձեռք բերել մեկ ուղղությամբ տոմս դեպի Հայաստան։ 2015 թվականից մինչ առ այսօր մենք ստացել ենք թվով ավելի քան 600 դիմումագրեր, ներկադրությամբ ապահովել ենք 350 դիմումագրերի, այսինքն գումարը հավաքագրվել է, ձեռք ենք այսօրվա դրությամբ 250 սիրիահայեր արդեն Հայաստանում են այս ծրագրով, Փրկիթ Միկյան ծրագիրն է, 100-ն են մինչև նոյեմբերի սկիզբ կտեղափոխվեն Հայաստան։ Այսինքն կարող ենք ասել, որ մյուս սիրիահայերը որ չեն դիմում ձեզ, ուղղակի տեղնակ չեն, որ չկա նման կազմակերպություն, այսինքն շորքրտության ուղղակի այսպես ասենք ձեր կազմակերպությունը, որ կարող է գոնե հավաքագրված գումարներով տոմսեր, քանի որ հասկացանք, որ ֆինանսական խնդիրն է պատճառ, օրինակ չեն կարողանում գալ Հայաստան, կարող են չգիտեն ուղղակի որ նման կազմակերպություն կա, ի՞նչ է կարող։ Իրականում այստեղ կարող է դեր խաղալ իրազեկվածության պակասը, բայց հիմնական նաև կարող է դեր խաղալ այն, որ այնտեղ մարդիկ ունեն որոշակի, ինչպես Պարսապինյանն նշեց, որոշակի ունեցված, որոնք որ ցանկանում են, ժամանակ է հարկավոր, որպեսզի վաճառեն, ու այդ վաճառված գումարով իրեն կարողանան հաստատվել Հայաստան։ Այսինքն այստեղ էլի դեր է խաղում ֆինանսական միջոցները։
Հենց դա է հիմնական խնդիրը, դա է մարդիկ ցանկանում են փորձել պատերազմիական շրջանում վաճառել իրենց ունեցվածքը։ Նույնիսկ կան, մենք ունեինք դիմագրեր, որոնք որ հայտագրվել էին, որպեսզի գան Հայաստան, բայց զուտ էլի ֆինանսական միջոցներով, որտեղ չեն կարողանում պատկերացնել, թե ինչպես կարող են իրենց կեցությունը ապահովել Հայաստանի Հանրապետությունը, հրաժարվում են։ Մենք անդադ այդ մարդկանց հետ կապի մեջ ենք, փորձում ենք, հորդորում ենք, որ տեսեք պատերազմը, եկեք Հայաստան, մենք կարողանում ենք ապահովել ձեր տոմսերը, բայց ոչ, սկսեցավ այն խնդիրների կեցության։